Moses, Sireli, Kavartsiner, Kegarkuniki Marzi Sireli, Bnakishner, Mer Hamakirner, Kusakisner, Nakhev arach uzmem shnorakalutyun haytnel hor aisor aystegh ek mer kusaktsyan Kegarkuniki taratskayin karuytsi batsman nek masnaktsum, inchpes naev hayrenik himnadrami Կեղարքունիքի տարածքային կառույցի բացմանը։ Հետաքրքիր և բուռն իրադարձություններ են տեղի ունենում վերջին շրջանում մեր հայրենիքում, և կուզեի, որպեսզի մենք այսօր խոսենք մեզ բոլորիս մտահոգող խնդիրների մասին, ծանոթանանք իրար հետ ավելի մոտիկից, ունենանք անկաշկանդ զրույց և կարողանանք վերհանել այն բոլոր հարցերը, որոնք մեզ բոլորիս հետաքրքրում են։ Ես ցանկացա մեծ աճիկով ավտոմոբիլ։ Շնորհակալ եմ ֆրակցիոնը եւ ուղղակի խնդրում եմ, խնդրում եմ, դուք կարող եք պարոն գեներալ, դուք ունակ ես օպիկայի իշխանությունները հեռացնելու համակարգերս ես ձեր հետ համաձայնում շնորհակալություն նախ որ եկել եք, համաձայն եմ որ այս իշխանությունների մի օր ավել մնալը արդեն շատ վտանգավոր է դառնում մեր հայրենիքի համար, վերջին իրադարձությունները ազգային ժողովում, որը տեղի ունեցան, ի ցույց դրեցին իմ նախկին կանխատեսումները, որ պետությունը ուղղակի տարվում է դեպի բռնապետության հաստատման և մեկ անձի իշխանության հաստատման։ Ես հստակ, որպես նախկին իրավապահ, կարող եմ գնահատել, որ Հայաստանում տեղի ունեցած սահմանադրական կարգի տապալում, դա ծանր, առանձնապես ծանր պետական հանցագործությունն է, որի համար յուրաքանչյուրը պատասխան է տալու, ուշ թե շուտ, բայց հարցը միայն այդ հանցագործության մեջ չէ, հարցը նրա մեջ է, որ այս քայլերով վտանգվում է Հայաստանի Հանրապետության իրավական անվտանգությունը և սկսում է շատ կներեք բեսպրիձելի ժամանակները։ Դա այս պահին իշխանությունների կողմից մատուցվում է այլ կերպ, թե իբր իրանք լուծում են ինչ-որ քաղաքական ճգնաժամ, որը կա սահմանադրական դատարանում եւ այլն եւ այլն, բայց իրականությունը դա չէ, իրականությունը նրա մեջ է, որ Նիկոլ Փաշինյանը ձգտում է Հայաստանի Հանրապետությունում հաստատել մեն իշխանություն և մեր երկիրը տանել դեպի բռնապետություն, բայց մենք բոլորս դա թույլ չենք տալու, հստակ նահատականները տրվելու են և հստակ գործողությունները արվելու են։ Իմ խնդրանքս և կոչս օգտվելով առիթից մեր ազգաբնակչությանը, մեր հայրենակիցներին ուշադիր լինել, չտրվել մանիպուլատիվ տեղեկությունների տարածմանը և հստակ գնահատել և առանց այս կողքից սխալ կարծիքներ գեներացնելու փորձել սթափ մտածել և հասկանալ, որ խոսքը մեր պետական շահի մասին է, մեր պետականության, մեր պետության գոյության մասին է։ Իմ համար, իմ կյանքում պետական շահից բարձր որևէ բան չկա, մնացած բոլորը երկրորդական են, և ես ձեզ հավաստիացնում եմ, որ այն ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում, հատկապես վերջին մի քանի օրերին, ի ցույց դրեցին այն մտահոգությունները, որի մասին ես բարձրաձայնել եմ դեռևս իմ հրաժարականից անմիջապես հետո 8-9 ամիս առաջ։ Կարևորը մենք միասնական իրար հետ միամուր ուժերով պետք է կանգնենք մեր հայրենիքի շուրջ, համախմբենք մեր շուրջ բոլոր կարող ուժերին, մարդկանց, որոնց համար պետական շահը ավելի բարձր է, քան խմբային և անձնական շահը, և միասին կերտենք մեր երազանքի հայրենիքը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ աջակցության համար եւս մեկ անգամ, և այս դժվարին պահին ուզում եմ բոլորիդ ամենակարևոր առողջություն ցանկանալ ձեզ, ձեր ընտանիքներին,